Լոռու մարզի Լոռու համայնքում Ձեռամ Գուգարաստեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի վերաօծվեց 1898 թվականի պատմական Սուրբ Սարգիսի եկեղեցին։ Հազարից ավելի բնակչություն ունեցող այս համայնքը մինչ օրս չուներ գործող եկեղեցի։ Խոնարհված եկեղեցու վերականգնումը շատ երկար սպասված փափագեր համայնքի բնակիչների համար, սակայն խոստացված էր վերակառուցել։ Սրբավայրը կար ժամանակահատվածում վերակառուցվեց Բարերարության պատգամավոր ժողովի նախկին պատգամավոր Կարեն Սարիբեկյանի ջանքերով։ Սիրելի լորուցիներ, սիրելի լորեցիներ, այսօր ասեցի պատմական օր է եւ հիշարժան է, քանզի մեր հայորդիներից մեկը Կարեն Սարիբեկյանը, նախկին ազգային ժողովի պատգամավորը, ով վերանորոգեց ու վերակառուցեց Աքորի գյուղի եկեղեցին, ով վերականգնեց Չկանով գյուղի եկեղեցին, ահավասիկ ուխտ էր արել դեր պատգամավորության օրերին, որ լորուդի եկեղեցին ևս ունի ցանկություն փափակ վերակառուցման ու վերանորոգման։ Գիտակցությունը պետք ձևավորել ժամանակն է, ուշանում են, և այդ բարեպաշտության միայն Հայաստանը գտարնա զորեղ Հայաստան, հզոր Հայաստան, որտեղ բարոյականությունն է թակավորում և ոչ թե հուսահատությունը, որտեղ թակավորում է սերը և ոչ թե ադելությունը։ Մենք այդ Հայաստանն ենք կառուցելու բարեպաշտ հավատացյալների հետ։ Եկեղեցու վերակառուցմանն իրենց նյութական համեստ աջակցությունն են ցուցաբերել նաև համագյուղացիներ Լեռնիկ Մելիքյանն ու ռուսաստանաբնակ Էդիկ Զաքարյանը, իսկ Թումանյանի համայնքապետը Լևոն Զավարյանը եկեղեցու նվիրեց մեկ հատ սկի։ Կոմունիստական ժամանակահատվածում եկեղեցին փակվել է, վերացվել նաև ժամանակին պահեստի, բայց անկեղծ ասած ժողովուրդը պահպանել է, եւ ես դեռևս հիշում եմ երեխա ժամանակ, ինչպես էին մեր պապիկները, տատիկները գալիս էին եկեղեցի, մոմ էին վառում, եւ արդեն անկախությունից հետո եկեղեցին սկսեց լիարժեք գործել, բայց կային բնականաբար վերանորոգման խնդիրներ, եւ փառք Աստծո այսօր եկեղեցին լիարժեք վերանորոգվել է, իշնորի մեր ազգաբնակության, իշնորի մեր նախկին պատգամավոր պարոն Սարիբեկյանի, մեր գերաշնորհ Տեր Սրբազանի Չուրջյանի։ Իսկ թեմա, որ արդեն այս եկեղեցի շուրջը որ սկսեն հավաքվելը, շողորտնել, համախմբվեն, չկան համախմբվեն, ինչքան համայքի համար մտածեն, այնքան մեր գործը հեշտ կլի։ Հանդիսապետությամբ թեմակալ առաջնորդի նոր այս եկեղեցում ուղտի պատարակ մատուցեց տարածաշրջանի հոգևոր հովի վարժանապատիվ Տեր Գրիգորիս Կահանա Դեմիրճյանը։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ հերգինիս ես, Սուրբ երեցյան քո, եկես է արքայություն քո, երեցին կամք քո, որպես հերգինս երեցի, սաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և փողում ես պարդիս մեր, որպես և մեկ փողում պերոց պարտաբանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այլ թրկյած մեզ ի շարը, Օսման Նարարողությանը ներկային Լոռու մարզային իշխանության ներկայացուցիչներ ու տարածաշրջանի քահանահայրեր, Վանաձորի քաղաքապետ ու ուխտավորներ Երևանից և տարբեր համայնքներից։ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուրջանը իր օրհնության և շնորհավորանքի խոսքն ուղեց ներկաներին և օրհնեց բարերարին։ Օրհնության գիր ու Հայաստանի պատմական սրբավայրերի հաստափոր պատկերազարդ ալբոմ նվիրեց Կարեն Սարիբեկյանին։ Գուգարաստեմի առաջնորդ այդ օրը հայտարարեց Լոռու գյուղի օր։ Արարողության ավարտին ներկաներին բաժանվեց ուխտի մատաղ։ Վաչամատինյան, Մոլորակ։